Այսօր սեքսառատ օր է։ Կես կատակ, կես լուրջ լրագրողների հետ հանդիպման ընթացքում ասաց սեքսապաթոլոգ Վրեժ Շահրամանյանը։ Սեպտեմբերի 4-ին նշվում է սեռական առողջության համաշխարհային օրը։ Սեքսապաթոլոգի խոսքով մեզ մոտ դեռևս ձևավորված չէ սեռական կյանքի մասին խոսելիս ամոթ չզգալու մշակույթը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից հաստատվել է, որ յուրաքանչյուր անձ ունի սեռական իրավունքներ, որոնց ճանաչումը, ընդունումը և պաշտպանությունը պարտադիր պայման են նրա սեռական առողջության պահպանման հարցում։ Երբ որ խոսքում է օրինակ սեքս, սեռական հարաբերություններ, սեռական սեքսոլոգիական հետազոտություն, գինեկոլոգիական հետազոտություն, կան կաղապարապցված մոտեցումներ, որոնք շատերի մոտ առաջացնում են առաջին հերթին վախ և խուսափում են մտածելով, վայ, ամոթ է, թեկուզ և պարզապես անցնել սովորական կանխարգելի ճանրաժեշտ այն ստուգումները, որոնք պետք է տարին 1-2 անգամ պարտադիր անցնել։ Բժիշկն արձանագրում է, թեև սայլը դանդաղ է ընթանում, սակայն վստահորեն կարելի ասել, որ շատ երիտասարդներ իրազեկված են թեմայի մասին և անհրաժեշտության դեպքում դիմում են գինեկոլոգիական կամ սեքսապաթոլոգիական հետազոտությունների։ Գինեկոլոգ Լիլիթ Կուջոյանը բարձր գնահատելով տեղեկատվության հասանելիության մակարդակը Հայաստանում, այնուամենայնիվ խորհուրդ է տալիս շատ վաղ տարիքում սեռական կյանք չվարել։ Մասնավորապես աղջիկների համար սեռական կյանքի լավագույն տարիքը համարվում է 20-ը։ Ավելի վաղ խորհուրդ չի տրվում, ասում է գինեկոլոգը հավելելով. Հակառակ դեպքում դեռահասության տարիքում դեռևս լիարժեք չձևավորված կոնքազրային հատվածում կարող են բարդություններ առաջանալ։ Չի բացառվում նաև հետագայում քաղցկեղի առաջացման վտանգը։ Սեռական կյանքի սեռական վարքագծի ճիշտ դրսևորում լինի հատկապես մեր երիտասարդների կողմից, այսինքն հակաբեղդնավորիչների օգտագործումը կիրառվի և խուսափենք սեռական ինֆեկցիաներից կանխարգելելու տարաբնույթ հիվանդությունները։ Սեքսապաթոլոգ Վրեժ Շահրամանյանը խոսելով վերջին ժամանակներում ամուսնալուծությունների թվի կտրուկ աճի մասին նկատում է, դրանց հիմքում շատ հաճախ կարելի է արձանագրել սեռական անհամատեղելիություն։ Նրա խոսքով սեռական որևէ խնդրի հայտնաբերման դեպքում, որպեսզի պատկերը ընդհանուր լինի, զույգը պետք է հետազոտվի միաժամանակ։